Հայաստանի և Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովները հակառակ պայմանավորվածությանը հուլիսի 1-ին չկարողացան հասնել կանոնակարգի նախագծի համաձայնեցման ու դրա ներպետական հաստատման գործընթացի մեկնարկին։ Հաղորդեցին, այդ ուղղությամբ աշխատանքը շարունակվում է, բանակցություններն էլ կառուցողական են։ Հանձնաժողովներն աշխատանքային կարգով միմյանց փոխանցեցին կանոնակարգի նախագծերը։ Ակնհայտ է, որ Բաքուն արհեստական է ձգձգում գործընթացը։ Ակնհայտորեն խնդիրը Բաքվի մեջ է։ Պատկերն ամբողջացնելու համար քաղաքական վերլուծաբանը մեջբերում է Ալիևի հայտարարությունները։ Ադրբեջանի նախագահը կրկին խոսել է վերադարձ իրավունքի մասին, ասել, որ դա պետք է փոխադարձ լինի և ներառի այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի բնակիչներին։ Ալիևը նորից է պնդել, որ խաղաղության պայմանագրի ստորագրման համար Հայաստանը պետք է փոխի սահմանադրությունը։ Մասնագետի գնահատականն այն է, որ խաղաղության պայմանագիրը ձգձգվելու է, մինչև կատարվեն Բաքվի բոլոր ցանկությունները։ Որքան էլ որ Բաքուն հայտարարի, Ալիևը ավելի շուտ հայտարարի, որ մոտեցել ենք պատմական հնարավորությանը խաղաղության պայմանագրի կնքման, սակայն իր պահանջների տրամաբանությունից ելնելով ակնհայտ է, որ այդ պահանջները վերջ չեն ունենալու այնքան ժամանակ, մինչև ամբողջությամբ Բաքուն չտեսնի լրիվ ծնկի եկած Հայաստան, որը իր պատկերացմամբ համենայն դեպս ապագա ժամանակում ոտքի կանգնելու որևէ հնարավորություն չի ունենալու։ Առանց կանոնակարգի հաստատման Հայաստանն ու Ադրբեջանը Տավուշում հատվածական սահմանազատում իրականացրին։ Բաքուն ստացավ պահանջած 4 գյուղերը, իսկ Երևանը, ինչպես հայաստանցի պաշտոնյաները ձևակերպեցին, պետական սահման։ Կհաստատվի կանոնակարգը, թե ոչ, զիջման պրոցեսը շարունակվելու է, ասում է Կարապետյանը։ Հաջորդ գործընթացը տեղի է ունենալու Գեղարքունիքում, հետո կիշնեն Սյունիք ու կբարձրանան Արարատի մարզով և ողջ Հայաստանի Հանրապետության տարածքներում տեղի է ունենալու զիջման պրոցես, որովհետև այսօր նույնիսկ խոսք չի գնում ադրբեջանական զինված ուժերի դուրսբերմանը Հայաստանից։ Քաղաքագետը թերահավատ է, որ այս իրավիճակում ադրբեջանցիները դուրս կգան մեր սուվերեն տարածքից։ Արդեն իսկ ակնհայտ է, որ Վայոց ձորում մենք ունենալու ենք մի պատկեր, որ սահմանը գծվելու է այնտեղ, որտեղ կանգնած է ադրբեջանական բանակը, իսկ ադրբեջանական բանակը կանգնած է մեր սուվերեն տարածքում։ Թշնամին մեր տարածքից դուրս կգա միայն պարտադրանքի դեպքում։ Նման հնարավորություն եղել է Վայոց ձորում, երբ գլխավոր շտաբի պետը հայտարարեց, որ ադրբեջանական մի զորամիավորում շրջափակման մեջ է մնացել։ Տեսնում եք, չէ՞, գիծը։ Այդ իրանց բացած ճանապարհն է, մեկն էլ իշնում է դեպի ներքևեն սպիտակագույն հողը տեն մեկ, իրանք ընդեղեն, մենք էլ ստեղ վախենալու բան չկա։ Շատ պատե առիթ էր, որպեսի ադրբեջանական բանակին մենք փորձեինք դուրս մղել Հայաստանի ինքնիշխան տարածքից, սակայն ակնհայտ է մի բան, այդ զորամիավորումը, որի ճակատագրի մասին այդպես էլ մենք պաշտոնական որևէ ինֆորմացիա չունեցանք, ակնհայտ է, որ այդ զորամիավորումը հենց դիրքավորվել է այնտեղ, որտեղ նա գտնվում էր այդ պահին։ Եվ բնականաբար այդ ամենը տեղի է ունենում հասարակության գլխին պատերազմի վտանգը կախելով։ Ալիևի հաշվարկով Բաքուն ու Երևանը խաղաղության պայմանագրի հիմնարար սկզբունքների շուրջ համաձայնության կարող են գալ մի քանի ամսվա ընթացքում, այնինչ Հայաստանը մեկ ամսվա մասին էր խոսում։ Իսկ Միացյալ Նահանգները Երևան-Բաքու խաղաղ պայմանավորվածությունների ձեռքբերման բացառիկ հնարավորություն է տեսնում։ Պետքարտուղար Բլինքենն ասել է, որ խաղաղության համաձայնագիրն իրագործելի է և լիովին համապատասխանում է Ադրբեջանի և Հայաստանի ժողովուրդների և ամբողջ տարածաշրջանի շահերին։ There is an extraordinary opportunity, potential. Կարծում եմ, կա հազվագյուտ հնարավորություն ներուժ երկրների միջև կյանքի կոչել խաղաղության համաձայնագիրը, որն ավարտին կհասցնի տասնամյակներ տևած հակամարտությունը և ըստ էության տարածաշրջանում հսկայական հնարավորություն կստեղծի տնտեսական գործակցության, տնտեսական աճի, նաև երկրները միմյանց հետ արևելք, արևմուտք, հյուսիս հարավ ուղություններով կապելու համար։ Ադրբեջանը չափազանց կարևոր դեր է խաղում այս հարցում։ Ինտենսիվ ջանքեր ենք ներդրել մեր դիվանագիտության միջոցով, փորձելով օգնել Ադրբեջանին և Հայաստանին հասնել խաղաղության համաձայնագրին։ Դա արել ենք Եվրամիության հետ շատ սերտ գործակցության ու համակարգման միջոցով և կարծում եմ, որ դրան հնարավոր է հասնել։ Մոտ մեկ շաբաթ առաջ եմ խոսել այս առիթով նախագահ Ալիևի հետ։ Միացյալ Նահանգները տևական ժամանակ է նման կոչեր հնչեցնում, սակայն չի խոսում ադրբեջանական զորքերի դուրսբերման կամ ադրբեջանի ագրեսիվ հռետորաբանության մասին։
խաղաղության կնքումը ԱՄՆ-ի համար ունի հստակ իր շահը, դա Ռուսաստանի դուրս մղումն է տարածաշրջանից եւ բնականաբար ԱՄՆ-ին չի հետաքրքրում խոշոր հաշվով, թե հայկական 4-5 գյուղ այն կողմ կմնան, թե այս կողմ կգնան, այս կողմը կլինեն, նրա համար խոշոր հաշվով հետաքրքրում է գործընթացի ամբողջական ավարտը։ Վերլուծաբանը նոր էսկալացիայի վտանգ չի տեսնում, հատկապես երբ Երևանը բավարարում է Բաքվի պահանջները մեկը մյուսի հետևից։ Իզաբելա Հովանիսյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։